60-ամյա Ռուզաննա Նիկողոսյանը 6 տարի է Ֆրանսիայի Պամիե քաղաքում է ապրում։ 2 տարի առաջ հայկական դպրոց է հիմնել, որտեղ հայոց լեզու, գրականություն, հայոց պատմություն, աշխարհագրություն երկու պար է դասավանդում։ Հայրենիք մի քանի օր առաջ է վերադարձել մասնակցելու սփյուռքահայ ուսուցիչների վերապատրաստման ամենամյա դասընթացին։ Իսկ զբանը նպատակս եղել է օտարերկրում, օտար հողի վրա հայ մանուկին հայ պահել։ Մեր քաղաքում, որտեղ ես եմ բնակվում, չկան համապատասխան մասնագետներ։ Ընդհանրապես մանկավարժության ոլորտին կիպ կամ մոտ կանգնած մասնագետներ չկան, մարդիկ չկան, անատներ չկան, ուստի ես ստանձնել եմ այդ գործընթացը և ինքս եմ դասավանդում առարկաները, բոլոր առարկաները։ Ես միահույս եմ, որ նախապատրաստական ամբողջ գործընթացը կլինի ուսաների, կլինի շատ հետևողական և բազմաբնույթ։ Սփյուռքահայ ուսուցիչների վերապատրաստման ամենամյա դասընթացները 2000 թվականից են անցկացվում։ Այս ընթացքում Սփյուռքից ժամանած շուրջ 1500 ուսուցիչ է վերապատրաստվել։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության Սփյուռքի հետ կապերի բաժնի գլխավոր մասնագետ Թամարա Զալինյանը տեղեկացրեց, որ մինչև 2004 թվականը ծրագրին մասնակցող ուսուցիչներն իրենց կեցության ու սննդի հարցերով ինքնուրույն էին զբաղվում, իսկ հիմա բոլոր ծախսերը պետությունն է հոգում։ Այդ ժամանակից ըստ նախարարության ներկայացուցիչի մասնակիցների թիվն ավելացել է։ Այս տարի Հայաստանը ժամանել 60 սփյուռքահայ ուսուցիչ։ Ըստ Թամարա Զալինյանի, հաջող դիմողների թիվն ավելին է, քան նախարարությունը կարող է ֆինանսավորել։ Այս տարի 80-82 հոգի են դիմել 16 երկրներից։ Պետք է ասեմ, որ ընթացքում արդեն երբ դասընթացները սկսում են գործել, հայտնվում են ուսուցիչները, որոնք որ իմանալով որ դասընթացները ընթանում են, սկսում են խնդրել, որ նույնիսկ մասնակցեն պարզապես ոչ թե ծրագրին ամբողջությամբ, այլ գոնե առանձին դասերի, որ կարողանան, եթե անգամ ոչ վկայական ստանալ ամբողջական դասընթացի համար, ապա գոնե պարզապես թարմացնեն իրենց գիտելիքները, եւ մենք սովորաբար թույլ ենք տալիս։ Թամարա Զալինյանի խոսքով ծրագիրն իրականացնելու համար պետությունը 33 միլիոն դրամ է հատկացրել։ Ըստ նրա ծրագրի ընթացքում 5 խումբ է գործելու՝ մանկապարտեզի, տարական դասարանների, լեզվի ու գրականության, կիրառական նկարչության, ինչպես նաև մեկօրյա դասընթացների, որը նշված խմբերի խառնուրդն է։ Այս տարի փորձել են ևս մեկ խումբ ավելացնել շախմատի համար, բայց բավարար թվով հայտեր չեն ստացել։ Սփյուռք գիտաուսումնական կենտրոնի հիմնադիր տնօրեն Սուրեն Դանիելյանը նշում է, որ արդեն գործող խմբերի աշխատանքն էլ մեկ ամսվա համար բավական մեծ մարտահրավեր է։ 5 խումբ, յուրաքանչյուր խմբում 17-18 մասնագիտական առարկաներ, գիտամետրական ծրագրեր, որոնք խիստ անհրաժեշտ են այդ մեկ ամսվա ընթացքում նրանց գիտելիքների զինանոցը ևս մեկ անգամ զորացնելու։ Նախարար Արայիկ Հարությունյանն ասում է, այս տարի ծրագրում փոփոխություններ են ունեցել, այսուհետ այն ամբողջությամբ իրականացվելու է իրենց նախարարության կողմից, իսկ նախկինում նաև Սփյուռքի նախարարությունն է ներգրավված եղել։ Ըստ նախարարի, ծրագրից սպասելիքները միայն դրական են։ Վերապատրաստումն է նաև կարևոր, որ մենք լսում ենք ձեզանից այն խնդիրները, որոնք առկա են համայնքներում, եւ դասավանդման մեթոդաբանությունը փոփոխում ենք ըստ այդ առաջացած խնդիրների, որպեսզի դրանք լուծումներ ստանան տեղում։ Ես վստահ եմ, որ այն արդյունքները, որոնք մենք ունենանք այս օրերին, վերապատրաստումների օրերին այստեղ մանկավարժական համալսարանում, իրենց դրական արդյունքը կունենան նաև մեր կրթօջախներում։ Ողջունեք մեր անունից այն աշակերտներին, որոնց փոխանցելու եք ձեր գիտելիքը, այստեղ ստացած նոր մեթոդները և գիտելիքը, և ձեզ էլ հաճելի օրեր եմ մաղթում Հայաստանի Հանրապետությունում, մայրաքաղաքում և այս վերապատրաստումների ընթացքում։ Սփյուռքահայ ուսուցիչների վերապատրաստման դասընթացները մեկ ամիս կտևեն։ Մի մասը կանցկացվի մանկավարժական համալսարանում, որոշ դասեր էլ կլինեն բացօթյա կամ թանգարաններում։ Դասընթացների ավարտին ուսուցիչներին վկայական կտրվի, որի շնորհիվ արտերկիր վերադառնալուն պես կկարողանան ընդլայնել իրենց մասնագիտական գործունեության շրջանակը։